Škoda, vortechto veci. Vortechto veci. Hola. Ուզում եք ինձ վախեցնել. Դա գաղ սարկեք սև ծարից. Հարտամ դամբարաներ հորինեք. Լացեք. Աղոթեք. Տաշկինակներ էլ բաժանեք. Պաշտոնյաներին նույնպես. Իս շներն էլ հաճան շատ մեղմ պյանո. Աստվածանարգներ, հավատապող ուրացողներ, նավ մերնում է, մաքրվում է զոհ դարձած իր երկրի լրությունից ու խավարից, ուր պատերն անգամ աչկուական չունեն գաղտնի զնդաններում, լֆորմ լիալուսի։